Ձեր լավ լուր է Ալֆրեդի ասածը, որ պիտի լինի արբանյակային հրաձակում, այդ նպատակով էլ հաջորդ երկու շաբթի օրվանից մենք մի փոքր կրկնություն պիտի կատարենք ամբողջ նյութի, ինչ որ մինչև այսօր խոսվեց, և շարունակենք ուրեմն առաջ ընթանալ, որովհետև եթե դրան այդպես ընթարցակվում է, վստահ եմ, որ այդ մարդիկ պետք է տեղյակ լինեն, թե ինչի մասին է ընդհանրապես այս նյութը, որովհետև վարտանանքը մի ամբողջական շղթա է, ոչ թե առանձին հաղորդումներ, այն փաստորեն մեկը մյուսին շարունակող շղթա է, դա մինչև մեր օրերը պիտի գա և շարունակվի մեր օրերի վերաբերյալ խնդիրների մասին խոսել։ Շարունակի։ Լավ, բարի, հիմա այսօր մենք շարունակում ենք մեր զրույցը երկրաբան, էկոլոգ և անձավագետ Սամվել Շահինյանի հետ, նա բազմաթիվ այլ մասնագիտություններ ունի և գործունեություն, որ ես հիմա չեմ թվարկում, և կարծում եմ, որ մի ամիս, երկու ամիս հետո մենք դարձյալ պետք է հաղորդում ունենանք, պաստորեն ավելի մանրամասն անդրադառնալու այս խնդիրներին։ Հիմա, մենք արդյոք հաղորդմանը, սիրելի Սամվել, կանգ առանք այն խնդրի վրա, թե եթե այդ ժայռապատկերները գրված են, փորագրված են քարերի վրա, այդ քարերը իջել են լեռնալանջերը, թե եղել են լեռների գագաթին, իջել են ներքև, թե եղել են լանջում և այլն։ Սա ինչի համար է, հասկանալու համար, թե պրոցեսը, որ տեղի ունեցել, սառցակալման, ուրեմն հալոցքի, դա գրված է եղել այդ բոլորը դրանից առաջ, թե հետո այս առումով, նաև այդ խնդիրն էինք, չէ՞ պարզաբանում կարծես։ Այո, այո։ Բարի, հիմա, նախ ուրեմն անդրադառնանք այդ իջնելու, սահելու պարագային, որից հետո կխոսենք արդեն այսօր մի շատ կարևոր նյութի մասին, ընդհանրապես սառցակալման երևույթի, որովհետև սիրելիներ, սառցակալման այդ գործընթացը, որը այսօր հաստատված վիճակ է, կարծում եմ, այսինքն կասկած ենթակա չէ, թե ինչ ժամանակաշրջաններ են դրանք եղել, աշխարհի երկրի սառցակալումը, և որտեղ է, որ չի սառցակալել, ասենք, և այլն, սա շատ մեծ օգնություն է, հստակ օգնություն է հնագիտությանը, պատմաբանությանը և այլ, ինչի համար պատմագիտությանը, որովհետև եթե մենք տեսնում ենք, որ այսինչ թվականին այդտեղ եղել է սառույց, այլևս չենք կարող խոսել այդ նույն թվականին այդտեղ եղած քաղաքակրթության մասին կամ նման բաներ, սա շատ կարևոր է, այսինքն բնագիտության միջոցով, երկրաբանության միջոցով մենք կարողանում ենք ճշտել պատմական փաստերը, բարի։ Մերպես և հալոցքները։ Նաև հալոցքների հետևանքում էլ առաջանում են։ Շատ լավ, Սամվել ջան, ժամանակ շատ չենք ունենում ենք, սովորաբար, արի անցնենք անմիջապես նյութին։ Նախ, երբ մենք խոսում էինք անցած անգամ ժայռապատկերների մասին, մենք խոսեցինք գագաթներից խոսող դեպի ցած այդ քարակարկառների մասին։ Տեսեք, ըստ հայ և նաև ուտարազգի գիտնականների, այդ չինգիլները, այդ քարակարկառները, չինգիլները անվանումը տրվել է մեր լուսահոգի Սողոմոն Բալյանի և Ասլանյանի կողմից, ուրեմն դրանց իջնելու առաջացման գործընթացը նախև առաջ, պնդում են, որ ջրի կամ սառույցի առկայություններ հրավիժակների հոսելու ժամանակ, երբ որ տաք լավան մի անգամից հանդիպում է սառույցի կամ ջրի, անմիջապես առջում է, և նրա առածկականության գործակից է, այդպես են ասում, երբ որ չէ, սառում է կամ չի բավարարում այդ կտրուկ սառեցման ժամանակ, ինքը որ բյուրեղանա, ճաքեր է տալիս, ճաքերի պատճառով նա վերահսկում բեկով է։ Եվ Հայաստանում կան լեռներ, օրինակ Շեխի Չինգիլ կոչվող լեռը կամ Աղմաղանը կամ Աժդահակը, որի լանջերը և նույնիսկ գագաթը ամբողջովին ծածկված է այս տիպի քարակարկառ։ Այս այդ քարերի վրա է փորագրված է ժայռապատկերը։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, սառույց է, սառույցի տակից հրաբուխը սկսում է լավը, սկսում է արտավիշը, այստեղ առաջանում է այդ քարակտորները, քարաբեկորները, և հրաբուխը հանգստանում է, սառույցը շարունակում է հաստանալ, որովհետև 2000 տարի տևել է Վյուրմ երկրորդ ծառցապատման շրջանը, որը ամենահզորն է եղել, որից հետո մի թեթև ցիկլ է եղել նորից, սրանից
Pastoren 5500 տարի առաջ, իսկ Գյուրն երկրորդ եղել է 13500 տարի առաջ եւ վերջացել 9500 տարի առաջ։ Հիմա հազարավորական սրավաշերտ չէպես առից մտակվել։ Մտակված սառույց է, ունի երկու հատկանիշ, բացի նաեւ որ նա բյուրեղային է, նա նաեւ ամորֆ է եւ հոսելու հատկություն։ Հոսող սառույցը իրենց սկսել է տանել լեռան գագաթին կուտակված այդ քարաբեկորները։ Լանջերի վրա ավելի մեծ արագությամբ, իսկ երբ հասել է փոքր թեքություն ունեցող տարածքի ավելի դան, ասենք օրեկան 7-ից 10 մետր, ինչպես Գրենլանդիայում հիմա արտիկ տեսք։ Եվ տեղադրել է ռելեֆի բացասական վայրում, այսինքն զորակներում, խոսորակներում, լճերի ափերին։ Հենց այդ վայրերում է մարդիկ շարունակել են փորագրել, բայց լեռների գագաթի եղածի վրա ավելի հավանական է, որ ավելի շատ են փորագրել։ Ամենայն դեպս մենք մի քանի լեռներ ունենք, որոնց գագաթին կան քարակարկառներ, օրինակ այդ նույն Շեյխի Չինգիլը, որտեղ մենք ունենք և սրբատեղի, սրբատեղիների հիմքեր, տաճարական կառույցի հիմքեր, կիկլոպիան, և ունենք ժայռապատկերներ։ Սակայն պիտի նշեմ, որ այդ ժայռապատկերները հետ սառցապատումային են, որը մինչ սառցապատման ժայռապատկերն է լեռների գագաթը, կոնկրետ ինչ են հանդիպել։ Սա երևի թե վկայում է փաստը, որ սառցապատումից առաջ, եթե նույնիսկ եղել են դրան, իսկ եղած կլինեն, որովհետև ես արդեն ապացույց ունեմ, որ լեռան գագաթին հիմա այդ սառցապատման ժայռապատկերներ կան, սրանք շվել իջեցվել են ներքև, իսկ շուր եկած քարերի մեջ և լավ չէ, բավականին չնջված ու մաշված քարերի մեջ որոն է ժայռապատկերներ, դա մի քիչ երևակայություն ես դուրս է։ Ինչ էր է, այստեղ մի կարևոր հանգամանք կա, որ ես կուզենայի կիսվել ձեր և մեր հեռուստադիտողների հետ, դա սառցապատմանը ինչու ենք մենք այդքան նշանակություն տալիս։ Նախ անցած մեր հաղորդման ժամանակ ասացինք, որ դրանով ժամանակագրություն ենք որոշում, որոշում ենք թե տվյալ ժայռապատկերը արված է մինչև սառցապատումը, թե դրանից հետո, իսկ այստեղից է բխմել, որ նա 13000 տարի առաջ էր արված, թե դրանից հետո, իսկ այնուհետև ամեմատելով մենք կարող ենք ասել նույն մշակույթն է, շարունակվել է, նույն մարդիկ, նույն գենետիկական տիպը, նույն մշակույթ կերողն է արել։ Նմանավանդ, որ այդ սառցակալման ժամանակ այդ գենոտիպը չի վերացել։ Իհարկե, շատ կարևոր է։ Արդեն հենց միայն այն փաստը, որ դրանից առաջ է եղել, դրանից հետո է, խոսում է հարատեման մասին։ Սակայն այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Սառցապատումը և օրգանիզմները, ինչպես են սառցապատման հետևանքում օրգանիզմները, ցանկացած օրգանիզմ, այդ թվում և մարդը, ինչպես են արձագանքել եղանակետ կտրուկ փոփոխությանը։ Նախ եկեք էկոլոգիական մի պարզ շշմարություն նշեմ, որ ցանկացած օրգանիզմ ապրում է այն միջավայրում, որին առավելագույնը սարմարվել է։ Պատկերացրեք, հանկարծ սպիտակ արջին վերցնենք, բերենք Հայաստան, որտեղ ապրում է գորշ արջը, չի ապրում, անմիջապես կսատկի, կամ գորշ արջին վերցնենք, տանենք հյուսային կամ հարավային վերը, չի ապրում, դա բացառվում է։ Ավելի, նույնիսկ երբ փորձեք պինգվիններին հասցնել հյուսային բևեռ, հազիվ թե դրանք կարող են։ Բայց եթե գործընթաց տեղի ունենում, դանդաղ ոչ էլ հարակուր են, որ էական չեն հասցնում հարմարվել։ Դրա առապացույցն է, որ ամեն սառցապատումից հետո այդ տարածքում ստեղծվում են նոր կլիմայական պայմաններ, նոր բազմաթիվ գործոններ, որոնց առկայությամբ նախորդները այլևս չեն ապրում։ Օրինակ տեսեք, մենք մի սառցապատում կամ երկրորդ փոքր սառցապատումը ունենք իշայծյամների, ազնվական եղջերուների, քարանձավային արջերի, դրատան վագրերի նկարներ, ժայռապատկերներ, սառցապատումից հետո արդեն չունենք։ Բազմաթիվ օձակերպներ ունենք, տարբեր օձեր,
3000 մետրի վրա բնական է չէ, բայց մենք ոչ չենք կարող գտնել, այնտեղ հնարավոր չէ որ սրանք ապրեն, երբ որ առավոտյան ցողը դառնում է արդեն սառը։ Ուրեմն կար ժամանակ, որ բավականին նպաստավոր եղանակներ էին և գործոններ էին, որի շնորհիվ այնտեղ կարողանում էին այդ օրգանիզմները ապրել։ Հիմա մարդուն անդրադառնա։ Մարդը ստացվում է, որ ամենակենսունակարգացնել եղած մյուսներից։ Այն մարդը կարողացավ սառցապատման ժամանակ գտնել տաք օազիսներ, քանի որ մենք արդեն գիտենք, որ ամբողջ սառցապատման ժամանակ անտադրաբուխները ժայթքում էին, տաք ջրերը առատ էին, երկչսառցող ջրեր կային, որոնց մեջ մեծ քանակությամբ ձկներ կային, որի հիմնական կերը դարձել սառցապատման ժամանակ այդ օազիսներում տեղավորված մարդկանց համար։ Մարդը կարողացավ իրատեղել, կարողացավ հաղթահարել ու անցնել սառցապատման այդ դաժանությունը և փորագրել իր ներհայեցած պատկերները, իր հոգևոր աշխարհը։ Նա տեսնում էր իհարկե կերպարը, բայց կերպարը, երբ որ ինքը սկսում էր տեղադրել այլ կերպարների հետ, ասենք այդ, գայլ, շում, ամեն մեկին բնութագրական մի հատկանիշ էր նաև վերագրում փորագրելիս, բարիության, չարի, կամ ինչ-որ պատմություն։ Բայց դա բավական պրիմիտիվ է զարումով, որ պարզունակ է, եթե մենք խոսում ենք, ասենք, գրային մտածողության մասին, մի քիչ արդեն այլ պատկեր ենք ստանում։ Դա հետո գալիս է դրան։ Սակայն մենք ունենք պատկերներ, որտեղ յուրաքանչյուր կերպարավորումը, որ նաև հետագայում տար կամ գրային համակարգի համար, ասենք, գաղափարանիշ է դարձել, նաև պատմություն է։ Օրինակ, այծը պաշտպանում է փչացած կնոջից, որի մեջ օձ է մտել, մտնում է օձ, դրանից երեխային։ Կամ այծերը պաշտպանում են դրախտը մի կողմից, մյուս կողմից օձն է, թագով օձը պաշտպանում է, երկու դեպքում է լոցերից։ Կամ այծը պաշտպանում է հարձակվող հովազներից, ինչ-որ ծառ, ինչ-որ տուն, ինչ-որ տարածք, դրանք բոլորը դեռևս բացահայտել են, բայց որ այծը և սրբության, և հզոր ուժի, և պահապանի դեր է կատարում, դա փաստ է։ Հիմա ի՞նչն է հետարքիր, այստեղ երկու հետարքիր բան կա, նախ, որ այդ մտածողությունը այնքան էր արմատացած, որ 3-4000 տարի անընդհատ պահպանվել է այդ մշակույթը, սառցապատումից առաջ, հետո 2000 տարի սառցապատումը, հետո դրանից հետո, և ապա տրանսֆորմացվել դեպի գաղափարանիշերը, դեպի հերոգլիֆները, դարձել հերոգլիֆ, գաղափարագիր, այնուհետև դարձել տառ, բայց շարունակել է դեռևս մինչև երևի թե մեր թվարկությունից առաջ, Քրիստոսի ծննդից առաջ մինչև առաջին դարը փորագրել, սա փաստ է։ 8000 տարի շարունակ նույնը կրկնել են, զուգահեռաբար մեկ ուրիշ կողմից այդ նշանագրերը դարձել են գաղափարագիր, հերոգլիֆ, տար, այսինքն և զարգացումն է եղել, և պահպանում։ Սա շատ հետաքրքիր է, սա խոսում է և պահպանողական մտածողության, որը բնորոշ է հայերին, չէ, ընտանիքը պահել երեխան, և զարգացումը։ Որպես նախնական տեսակ, նախնական գետ, պետք է պիտի բնորոշ լինի, հայը պիտի պահպանողական լինի, այլ կերպ չի կարող։ Շատ պահպանողական և միաժամանակ շատ պրոգրեսիվ, շատ ազատամիտ և առաջադեմ։ Ախոսի մեկը միսի հետ կապը, միսն ավել, միսի հետ արդկում է, այս խոսակցունը միսի, որ ասում են առաջադեմ և պահպանողական։ Այս հարաբերությունը շատ է զարգացել։ Արդյոք շատ է դարգիր, ախր դուք ինչ եք հասկանում առաջադիմություն ասելով։ Եթե դուք առաջադիմություն ասելով հասկանում եք այս աղբը, ո՞նց որ առաջադիմություն։ Հասար եք մի բան, ես իմ ընտանիքի անդամների հետ հարաբերակցության մեջ անընդհատ փնտրում եմ նոր հարաբերության ձևեր, որովհետև երեխաս մեծանում է, անընդհատ փոփոխվում է, կինս ծերանում է, անընդհատ ինչ-որ
մեջը նոր բաները, այ հենց սա առաջադիմում եմ ես, անդադ առաջադիմում եմ, որպեսզի հարաբերությունները սպահպանեմ նորմալ ընտանեկան հարաբերության մեջ, ընկերներս փոփոխվում են, ես կարճած եմ նրանցից, բայց մեզ կողմից էլ տեսնում եմ, որ արդեն նախկինի պես ամեն օր չէ, որ պիտի հանդիպեմ, բնավորության փոփոխություն, եթե սրանք չլինեն, ես մնամ նույն պահպանողականը, և ես կործանեմ, և մի փորձանք կդառնամ, թե ընտանիքիս, թե ընկերներս. Դրա մասին եմ ասում, ինչ ենք հասկանում պահպանողական ասելու։ Պահպանողական այն է, որ ես պահպանում եմ հիշողությունը, առաջադիմ։ Դու պահպանում ես արժեքները։ Այո, հիշում, այո, իհարկե։ Արժեքներն ես պահպանում, իսկ դրանց գործելակերպը եւ այլն այլ խնդիր է։ Սա էլ է առաջադիմելու խնդիր։ Դա արդեն այսպես կոչված առաջադիմելու խնդիրն է։ Այո, այդտեղ ես պահպանողական չեմ։ Սիրելի Սամվել, շատ լավ, հիմա կան գլխավոր խնդրին եւ շատ ժամանակ չունենք որովհետեւ կան գլխավոր խնդրին։ Ի սարսակարման այս շրջաններ եզում եմ հստակ թվականներով, որ թվականից որ թվականն են եղել շրջաններ, և դա ինչ է թելադրում մեզ, ինչ մենք կարող ենք եզրակացնել դրանից, ի նկատի ունենալով համաշխարհային և հայոց պատմությունը, այս իմաստով, ծագման առումով, զարգացման և այլն։ Ուրեմն սառցապատումները վիճահարույց են, չէ, սա բազմիցս քննարկված, չարչարկված թեմա է, չնայած դեռևս ահռելի բան կա հետազոտել։ Միայն ԽՍՀՄ-ում, նախկին սովետական միությունում, կար չորրորդականի կոմիսիա, հանձնաժողով։ Չորրորդականի, այսինքն չորրորդ շրջանի, չորրորդականի, այդ անթրոպոգենի, դա կոարտեր, ուրեմն դրա կոմիսիան, որը 40 տարի անընդհատ կազմակերպում էր գիտական կոնֆերանսներ, ամեն տարվա հայտնագործությունները մեկնաբանելու, ներկայացնելու հասարակության։ Եվ այդ նյութերից, ինչպես նաև մյուս եվրոպական և ամերիկյան գիտնականների նյութերից, պարզ երևում է հետևյալը։ Վյուրմի վերջին էտապը եղել է ամենահզոր, այսինքն նախավերջին էտապը, Վյուրմի երկրորդը, դա 12,500 տարի առաջ սկսվել է այս պահից, վերջացել է 9,500 տարի առաջ։ Եվ մյուսը շատ փոքր է եղել և կարճ է տևել, 5,500 տարի առաջ սկսվել է և շատ կարճ է տևել, մի հարյուրամյակ է ընթացքում, վերջացել։ Իսկ դրանից առաջ? Դրանից առաջ եղել են այնտեղ Ռիս, Մյունդել, դրանց թվականները։ Դրանք գնում են 120,000 տարի, 240,000 տարի, 60,000 տարի առաջ և ունեցել են իրենց ցիկլեր։ Դրանք բավականին գիտականորեն հետաքրքիր, բայց երևի թե հասարակության համար անհետար է։ Այս վերջին Վերջինի վրա։ Այս վերջին փոքր սարսակալումը համաշխարհային երևույթ է եղել, թե որոշ շրջաններում աշխարհի։ Հյուսիսային լայնությունների համար 45 աստիճան։ Իսկ Յուրմը, ասենք 16-ից 1000 տարի առաջ։ Յուրմը հաստորեն մեր համար հետաքրքիր է այնքանով, որովհետև մենք արդեն համոզված ենք, որ 28,000 տարի առաջ մարդկությունը դուրս եկավ այն վիճակից, որը կոչվում էր նախամարդ, անցավ քարեգործիքներին, հետո մետաղական, ես չեմ հավատում այդ պսևդոգիտական, սուտգիտական այդ տեսակետներին, թե մետաղին տիրապետել ենք 5,000 տարի առաջ, 4,000 տարի առաջ, ձիուն 3,000 տարի առաջ, ժայռապատկերները այլ բան են ցույց տալիս, գերմանացի… Ինչ են ցույց տալի ժայռապատկերները։ Ցույց են տալի, որ 13,500 տարի առաջ մենք թամբել ենք ձին, ունեցել ենք սուր, ունեցել ենք գուրս, գավազան, տեգ, սակր, սրանք բոլորը կան ժայռապատկերների վրա։ Ավելին, մենք ունեցել ենք արոր, և հողը… Սա ցնցող բան է, արորը, որովհետև… Եվ սա ինչպես է թվագրվում հենց արորի պատմությունը։ Մինչև հիմա մարդկությանը համոզում էին, որ ընդամենը 3,500-4,000 տարի առաջ նոր գյուղատնտեսական այդ տիպի սարքավորումները մուտք են գործել մարդու կյանք։ Ոչ թե հողագործություն է սկսվել, այլ արդեն գործիքներ։ Մենք տեսնում ենք 13,000 տարի առաջվա արոր, բարիցանք անող մեթոդը ասացել են սառցապատման գծերով և վերարտադրվող լավային շերտերով, երկու մեթոդն է հրաշալի աշխատում։ Անցյալ հաղորդման այդ մասին խոսենք։ Այո,
Սամվել, ուրեմն, սառցակալման ազդեցության մասին մարդկության վրա, որպես հավաքականություն, որպես քաղաքակրթություն եւ այլն, այսինքն որտեղ ինչ վիճակ է եղել, ենթադրենք յուրմի ընթացքում։ Զանից 12.5000 տարի առաջվանից մինչեւ 9.5000 տարի առաջ, այդ 3000 տարվա ընթացքում, երկրագնդի որ մասում ինչ է տեղի ունեցել, որտեղ է որ մարդկությունը կարող է պահպանվել, որտեղ է որ պիտի վերանար եւ այսպիսի բան։ Շատ կարևոր հարց է եւ շատ տարողունակ կլինի պատասխանը, բայց եկեք երևի թե կարճ պատկերացնենք հետևյալը։ Նախ լավ կներ, որ հեռուստադիտողը պատկերացներ հյուսիսային կիսագունդը, Եվրոպան, որտեղ սպիտակամորթների, կրոմոնիոնի, նեանդերտալցու, գոյապայքարի գործընթացներն են ընթանում։ Եվ Աֆրիկայի կենտրոնը եւ հյուսիսը այդ ժամանակաշրջանում, որը բնակեցված էր սևամորթ մարդկանցով։ Հիմա սառույցը առաջ է գալիս, մինչև ասենք Փարիզի տարածքը 200 մետր սառցադաշտի տակ է, Ալպերը, Պիրինեները, Բալկանները, այդ բարձրացումները, բոլորը սառույցի տակ է։ Փոքր տունդրայի հատված է, մնում է Ալպերի եւ ասենք Փարիզի սահմանակեցի արանքում, որը պարզապես իր անտանելի սառը ձմեռներով, իսկ մի փոքր դեպի արևելք Ալպերի, Ալպերից եւ հյուսիսային այդ Բալթյան պահան, որ ասում էին այդ սառուց, նորից դատարկություն էր։ Ինչ պիտի նորից տունդրա էր, հիմի պատկերացեք, ես մարդիկ, ովքեր այդ տեղին ինչ պիտի անեն, սառուցի առաջանալու հետ պիտի փախչեին։ Մի մասն կապ թակարդը Ալպերի, Պիրինեների եւ բանի սառուցի հետեւանքով ոչնչացավ, փոքր մասը կարողացավ անցնել եւ իջնել Կրոմոնիոնի մնացորդներ, այն հին նախա Եվրոպայից մնացորդներ, իջնել Աֆրիկա, քանի դեռ այն ժամանակ Պիրինեյան թերակղզի, Իտալիան այսօրվա միացած էր Աֆրիկայի հետ, այս հրվանդանում անցնել եւ մտնել Աֆրիկա, որտեղ նրանք սկսեցին խառնվել տեղաբնակ սևամորթների հետ։ Հայաստանի տարածքում հրաբխականությունը շատ հզոր էր եւ 2000 տարին, երբ այդ սառցապատումը եղավ, անընդհատ պահպանվել են օազիսներ, օրինակ Արարատյան դաշտը ամբողջությամբ մի մեծ լիճ է եղել, որը միացած է եղել գետերով, աշխատող գետերով, ոչ թե սառած, լեռնա հովիտների հետ, որտեղ աշտահակն է, արմավանն է, որոնք անընդհատ ժայթքել են, սառույցները տեղ-տեղ եղել է, դրանց հետքերը կան, կամ զանգվածային եղել են այնտեղ, որտեղ հանգած հրաբուխներ են, բայց ամբողջ տարածքը տաք ջրերի եւ ընդերքի ջերմության հաշվին կարողացել է դիմանալ, դիմացել է նաև այցելուրը կենսունակ եւ քչակեր, կենթանի էր եւ ձկները, ահա այստեղից է այցակերպի եւ այցի պաշտամունքը, որը նախկինում էլ կա, քանի որ 28000 տարի առաջ նույնպես մի հզոր, սառցապատում էինք վերապրել եւ մի մասը, որտեղ որ սառույցները սկսել էին խեղդել, սկսել էին իջնել Տիգրիսով եւ Եփրատով դեպի ներքև, որտեղ այդ հատվածում Նեմրութ լեռներ ժայթքում եւ մի քանի բանի հյուսիսի մի քանի հրաբուխներ, բայց տեղեր կային, որտեղ որ չկային այդ հրաբուխները եւ ջերմությունը, մարդիկ սկսեցին իջնել Տիգրիսով եւ Եփրատով, իջնելու ժամանակ դրանք ստեղծեցին հզորագույն տաճարներ, որը գերմանացիները վերջերս հետազոտեցին, գիրքը հրատարակվեց Շպիգելում եղավ բավականին մեծ բանավեճ։ Գերմանացիների գտածը աստորեն հայկական լեռնաշխարհում է դրացել։ Այն աշուշտ է, ոչ միայն հայկական լեռնաշխարհ, բարձր վարպետության արված եւ տեխնիկապես շատ դժվար այդ կառույցներում արված բոլոր փորագան քանդակները կրկնում են մեր ժայռապատկերները, ավելի բարձր կուլտուրայով։ Այսինքն այս մշակույթը սկսեց իր տեղափոխումը դեպի հարավ,
Որոնք մենք ունեցել ենք մինչ այդ էլ նմանատիպ միգրացիայի երևույթներ։ Բայց մինչև ուր հարավ, մենք գիտենք, որ Շումերի տարածքը, այսինքն Իրաքի տարածքը, եթե մենք խոսում ենք 12,500 տարի առաջվա մասին, 3000 դեպի 9500-ը, այնտեղ ընդհանրապես ջուր էր։ Իհարկե, ավելի, ոչ միայն, այդտեղ այլ Ուրմիո լճից, Կասպից ծով, Ուրմիո լիճ և Պարսկական ծով, այստեղ ջրային պատնեշ էր։ Տեղտեղ այդ պատնեշը խաթարվում էր ճահիճներով բան։ Այս տեսեք, մենք ունենք ապացույցներ այսօր, որ Հայաստանյան օբսիդիանը տեղափոխվել է Կիպրոս, տեղափոխվել է մինչև տեղափոխվել է մնացեք գծի վրա մի վարկյան տեղափոխվել է մինչև Պակիստան եւ մինչև Բալկաններ, այսինքն մինչ այս մշակույթը մենք քարի տարի մշակույթն էլ ենք տեղափոխել։ Այս խնդիրը, որ պիտի երկրաբանորեն նաեւ պատճառաբանվի, ես երևույթին մենք խոսենք այդ մասին։ Այո, դուք երբերում եք լսում ենք ձեզ։ Հազար բարի։ Իմ հարցն է, ասենք հայ ազգը երբ որպես ազգություն ունենալ, ես քանի ազգեր եմ եղել այդ ժամանակ։ Ինչպես, եթե երկրորդ մասը չհասկացա, քույրիկ։ Ասենք որ հայ ազգը որ դարից է սկսել գոյություն ունենալ որպես ազգ, եւ ինչ ազգեր եմ եղել այդ ժամանակ։ Բարի, շնորհակալություն ջան։ Շնորհակալություն։ Առաջի հարցը այն էր, թե հայ ազգը երբ այնպես է հայ ազգ համարվել, երբ այնպես է հայ ազգ առաջացել, այսպես խոսքը, և երկրորդը, թե այդ ժամանակ ինչ ազգեր են եղել։ Որ հայ ազգը առաջացել, արդեն հյուրմի սառցապատման ժամանակ մտել է սառցապատում, որպես կազմավորված բարձր մշակույթ ունեցող ազգ, ես հասկանում եմ։ Դա ապացուցում է բազմաթիվ ժայռապատկերները, ինչպես նաև այդ տաճարական շինությունները Եփրատիում, Թիֆլիսի ափերին, որին մյուս ազգերը հասան այդ կառույցներից 6000 տարի հետո։ Հիմա ես նույնպես գործ եմ պատասխանել մեր ազգակցություն, բանգամն է, որ երկրաբանի խնդիրը տեսակի որոշումը չէ, մարդու բնակության տեղն է, բայց տեսակը նա որոշում է նրանով, թե այդ մշակույթը որքանով է շարունակական եղել և ինչպես է գալիս։ Բարի, հայ ազգի անունը հայ, մենք այդ մասին հաղորդում արեցինք, չէ, դարձյալ կանենք, հայ անունը գալիս է ըստ շումերական դիցաբանության, որը համարվում է հնագույնը այսօր աշխարհում, այդպես են համարում, որ շումեր կոչվածները դա հնագույն մշակույթ է։ Ուրեմն ըստ դրանց մշակույթի, որի մասին մենք հաղորդեցինք և մենք եկանք են եզրակացության, որ այդ շումեր կոչվածները նույն հայերն են, բայց հարցը դրանում չի, այսինքն հայկական լեռնաշխարհի իջացներն են, ըստ նրանց դիցաբանության մարդաստեղծ աստվածը, ով ստեղծել է մարդ արարածի, անունը եղել է հայ այդ աստծո, սա հստակ է, և մենք էլ այսօր կոչվում ենք մինչև այսօր հայ, և հայ կոչվում ենք միայն մենք, այսինքն մենք մեր ինքնանվանումն է դա, այլոք մեզ հայ չեն կոչում, մեզ կոչում են հայ որդի, հայմեն կամ արմեն կամ ինչպես ուզում եք։ Հիմա բանը հանում է, որ եթե այդ աստծո անունը հայ է եղել ըստ այլոց, ըստ ուրիշների, մեր անունն էլ մինչև այսօր հայ է, և այդ աստվածը իմիջիայլոց եղել է հայկական լեռնաշխարհի աստվածությունը, և այդ մարդուն ստեղծել է հայկական լեռնաշխարհում, դարձյալ ըստ այդ դիցաբանության, որը մեր է, չէ այլ այսպես կոչված շումերներինն է և համարվում է հնագույնը, այստեղ ես կարծում եմ հարց չի առաջանում։ Այսինքն, հարցի պատասխանը հետևյալն է, հայը գալիս է, հայը, որը հնդեվրոպական բոլոր լեզվերում նշանակում է բարձր, վեհ, ուժեղ և այլն, նաև հայերենը, հայը գալիս է ի սկզբանե, ինչպես խորենացին է ասում, մենք նախնական ազգ ենք, գալիս է ի սկզբանե, և երբ որ սկզբից եղել է հենց հայը, և այստեղից տարածվել է, սկսել են կամաց-կամաց զարգանալ, և աստո զավակները սիրեցին մարդոց աղջիկներին, ասում է, և մտան նրանց, և այլն, և հետո սկսել է հարաբերությունը կրոմենյոների հետ, որից սերունդ լինում է, ուրեմն առաջացել է միջներ, և հարցը տանում չի։ Միջների հետ էլ ինչում է կրոմենյոների, իմի չայլուց կներեք ես հիշեցնեմ ձեզ,
Դուք Գյուդակյանի տեսությունը սեռերի գենետիկայի ծանոթ եք։ Չէ, չէ, դա զորապես նահաստում է այն բանի, դու գիտեք, որ կանացի ու տղամարդու գեները բավականին տարբերվում են։ Դրին տարբերվում են։ Եվ հիմա ամբողջ հումորը այն է, որ Գյուդակյանը ունի սեռերի էվոլյուցիա աշխատություն, որը մեծ, մեծ ընդունելություն է գտել, դա հայտնագործում է շատ հետաքրքիր, նույն մարդկային ցեղի մեջ երկու գենետիկական սկիզբ կա՝ տղամարդկային և կանացի։ Եվ միջած ազգերի վերաբերմունքն է դեպի սրբությունները, դեպի իրենց էթնիկական սկզբ աղբյուրը բան, կան այդ տղամարդկային սկիզբ և կանացի սկիզբ։ Շատ հետաքրքիր է, այդ տեսում են, երբ համադրում ենք։ Երբ որ մենք ուշադիր նայում ենք նաև ինքը տակարան կոչվածը, որ հնագույն աշխարհից վերցված է, այսպես ասել ենք, և նաև նույն շումերական դիցաբանությունը մենք տեսնում ենք, որ երբ ենքին հայը ստեղծում է մարդուն, նա իրենից է տալիս, իր հոգին է տալիս, իսկ կնոջը ստեղծում է այդ մարդու հոգուց, այլևս, այսինքն կողից են ասում, որովհետև հրեաները սխալ են թարգմանել, դա այդ կողը կարտացում է և հոգի սեպով շումերական, բայց նրանք հասկացել են կող և այդպես այդ ձևով էլ թարգմանել են և ստացվել է բավական ապուշպան, տղամարդու կողից կին են ստեղծել, մեր բոլոր կողերը տեղում են իրականում, ոչ մի բան չի պակասել, բայց դա հոգի է նշանակում նաև, հիմա ասում ենք հայր աստված, ասում ենք մայր կող, այսինքն հայր աստվածը հոգեղենը արական սկզբունքն է, իգականը մատերիալ սկզբունքն է, սրանք ուրեմն հարցեր են, որոնց մենք կանդրադառնանք իհարկե, որը դարձյալ կօգնի մեզ հասկանալու մեր ծագումը, բայց վերջնականապես հարցին պատասխանելով, որ հայը գալիս է ի սկզբանե, և այդ ժամանակ, երբ ստեղծվեց հայ մարդը կամ առաջացավ հայ մարդը, ես չեմ կարծում առաջացավ, ասում եմ ստեղծվեց, որովհետև միջամտությանը հավատում եմ, որ տեղի ունեցավ ինչ-որ միջամտություն, այդ ժամանակ դեռևս ազգեր գոյություն չունեին, հայկական լեռնաշխարհից է տարածվել։ Այս տասը տեսեք, արդեն հայերի միգրացիայի հետևանքում շատ մեծ խառնարաններ առաջացան, գեների փոխանցման, տեսեք, Արաֆիս նեգրերը բարձրացան դեպի հյուսիս, փախած այդ նեանդարտալցիների մնացորդները, կրոմոնյոնը, որ ամբողջ աշխարհը նվաճել էր սրանց հետ խառնվելը, և սկսեցին առաջանալ նոր գենետիկական տիպեր, գենետիկապես մոտ օրգանիզմներ էին, պրոբլեմ չէր մեկը մյուսի երեխա ունենալու խնդիրը, իսկ ավելի ուժեղներն էին դիմանում ճանապարհին, ուրեմն Հայաստանից դուրս եկածները, չէ՞, տղամարդիկ ավելի հավանական էր մնային, իսկ նրանց զուտ բնական ցանկությունները ավելի մնացեք, խնդրում եմ գծի վրա, հիմա կվերցնենք, ստեղծվեց մի տեսություն, որ ես կարծում կերս տեսություն է, որ Աֆրիկայից դուրս եկավ մի սևամորդ և դրանով ամբողջ աշխարհում ստեղծվեց մարդկությունը և այլ և այլ, սա ևս մի ջղաձիկ փորձ է ամեն ինչ համահարթեցնելու, հավասարեցնելու և վերացնելու այդ տարբերությունները, բայց որոնք կան գոյություն ունեն ցավոք սրտի, կամ ուրեմն գուցե բարեբախտաբար։ Կներես Վարդան ջան, ընդհատեմ, այդ դեպքում այդ նույն տեսության հիմնադիրները պիտի պնդեն, որ ծնվեց մի հոց, որից առաջացավ բոլոր ցերը, մի կոկորդիլոս, որից առաջացավ, երբար չհասկացանք, դեռ 60 միլիոն տարի առաջ Ամերիկան անջատվել էր Աֆրիկայից, 120 միլիոն տարի առաջ սկսել էր անջատում, այդ ինչպես եղավ, որ այդտեղ էլ կապիկներ կան Աֆրիկայում էլ, Հնդկաստանում էլ։ Անհետ բան այդ, բայց վերջական պատասխանը, հայը նախնական ազգն է, բարի, լսում ենք ձեզ։ Նախքան Հիսուսի գալը 2000 տարի առաջ մենք արդեն իմանում ենք, որ Աստծո որդիքար և մահու հարություն չէ։ Մահու հարություն չէ, գնալու և վերադառնալու պարագան է, որովհետև մենք ունենք հեռացող և վերադարձող աստվածություն, չէ։ Ասում են մեռնող հարյուր, որը ճիշտ չէ, հեռացող և վերադարձողն է, որը արտահայտված է և Էպոսում, և Արագեղեցիկում, և այլն, և այլն։ Այսինքն գարունն էր, որ ինքը մահացավ ու հարություն արավ արդյունքին, այսինքն ձմերից դեպի գարուն, չէ, մենք իմ ասիք ես բաներ նախքան, դրա համար հայտնություն է լավ, չէ, այսենց, որտե մեր մասը գրածը ավետարանի մեջ, որ հայտնություն է լավ, որ և գարուն, դրա համար գարունի ժամանակ պիտի ինքը մահանալու հարություն. Շատ բարի, հասկանալի հարց, շնորհակալություն։
Այդ հարցին ես երևի պատասխանեմ, բան դրանում է, որ այդ տեսություն մեջտեղ բերեցին, որ գարնանը քանի որ ծաղկունք է, ուրեմն բնությունը հառնում է եւ այլն, իսկ ձմռանը սարճում է եւ դրա համար էլ մեռնում է, հեռանում է Աստված եւ մեռնող ու հառնող Աստծո գաղափարը։ Մենք հայերս չենք ունեցել երբեք մեռնող ու հառնող Աստծո գաղափար։ Այդ որ շփոթում են արա գեղեցիկի հետ, իմիջած արա գեղեցիկը չի հառնում, մեռնում է մարդը, էլ չի հառնում, այդպես խնդիր չկա։ Մենք ունենք հերացող եւ վերադարձող Աստվածը, ինչպես դες էպոսում կամ մհերը, փոքր մհերը, որ հերացա, մտավ արգրավաքար, ասում է այլևս կեստոտվել է մարդկությունը չի։ Երբ մաքրվում են, այն ժամանակ վերադառնում են աստորեն։ Երբ մաքրվում է մարդկությունը, այն ժամանակ, այսինքն ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ երբ դուք կորցնում եք ձեր արժեքները, երբ մարդ առարած, ես քեզ տվել եմ արժեքներ, դու դրանք կորցնում ես, դեռ չես կանգնում, ես հեռանում եմ քեզանից։ Դրա գլուխդ պայր ոնց ուզում ես, բայց երբ որ դու վերադառնում ես քո արժեքներին, քո Աստված վերադառնում է։ Սա այսպես կոչված արիական Աստծո մոտեցումն է, քանի որ ինչի՞ եմ ասում այսպես կոչված, դա նույն հայկականն է, որը սիրեցին, հետո միշտ արիական անվանել, եւ հետո նույնիսկ մոռանալ հայկական հասկացողությունը։ Միշտ էլ սա նույն բանն է, հայկական հավասար է արիականին, որը գնաց տարածվեց մինչև Հնդկաստան եւ այլն։ Բանն էր ասել ես ուզում։ Հետարքիր է, որ Մարկո Պոլոյի ճանապարհ, Մարկո Պոլոյի ժամանակ արդեն այն աշանի էր ընկած բարքերը, որ ինքը արտասահմանցի այդ երիտասարդը գրում իր հուշերում, հետո որ սրանց նախնիները հզոր էին աշխարհակալ և խելացի, իսկ հիմա թեթև սոլիկ է, որ սորությամբ է զբաղվում և ամբող ժամանակ վարազ են եղել վերում։ Սա պատմական ճշմարտություններ է, որ ուրիշներն են նույնիսկ ափսոսացել, որ այդպիսի հզոր ազգը կորցնում է իր մշակութային առանձնահատկությունները և կարևորությունը։ Սա վտանգ է, սիրելիներ, հիմա ամբողջ նպատակը վարդանանքի, հենց դա է։ Այսինքն նախ ծանոթացնել մեր իրական արմատների, մեր ծագմանը, որից հետո ֆիքսել արժեքները, այսինքն հստակ, և ինչ արժեքի մասին ենք մենք խոսում։ Ուրեմն մենք հասկանանք, թե որն է այդ արժեքը, մենք եթե պիտի մի բանի վերադառնանք, ինչին պիտի վերադառնանք։ Որովհետև այսօրերին շատ են խառնակությունները, շատ են կեղծ մարգարեությունները, շատ են ամեն ինչը խառնելու միտումները, և ցավոք սրտի մեր ազգի մեջ կա դա։ Եվ ես դրա դեմ եմ փաստորեն այսօր գնում վարդանանքը, փորձելով հստակեցնել այդ ջրերը, որը մի քիչ տարողունակ է, և իր նյութի առումով է տարողունակ։ Եկ խոսենք այդ մասին հաջորդ հաղորդման, ես պիտի խոսեմ, որովհետև երբ արբանյակային կապ լինի, արդեն ես եմ առաջին հաղորդումը նաև ծանոթացնել, թե ինչի մասին է այս վարդանանք կոչեցյալը։ Բարի, այնտեղ զանգ կա, զանգ նամբր, չէ՞ ոնց որ։ Բարի, Սամվել ջան, մենք ունենք ուրեմն, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Խնդրեմ, տվեք, բայց բարձրաձայն խնդրեմ եւ հստակ խոսեք։ Բարձրաձայն, բարձր ձայնով եւ հստակ։ Այո, նույն դարաշրջանը, ես դրեր ժամանակաշրջանը կզեի իմանալ, ուդե ամերիկյան հերոսապետության ստուք են տալիս եւ ասում են, որ ես սեկ տովի շրջանում է եղել դրերը, ուշտ է ամբողջ աշխարհում։ Հիմա ամերիկյան, եղավ, շնորհակալություն ջանիկ, հիմա ամերիկյան հեռուստատեսության պարագայի, ես բազմաթիվ գիտահանրամատչելի հաղորդումներ եմ նայել ամերիկյան, որոնք ամեն ինչ անում են խառնելու համար իրականությունը ընդհանրապես մարդկության պատմության մեջ, և ընդհանրապես իրականության այդ մարդիկ դեմ են, ես չեմ հասկանում։ Ես միշտ ֆիլմ նայեցի, Նապոլեոն, և բանը խաղում էր Մարլոն Բրանդոն էր խաղում Նապոլեոն։ Ուրեմն 100 օրը որ կա Նապոլեոնին, այս մարդիկ որոշել են, որ չլինի։ Դրա սիրած կինը ասում է, որ ես պայր, այդ 100 օրը չգնաս, այդ օրը հետ չվերադառնաս, նայի չի վերադառնում, դրանով 100 օր չի լինում։ Այսինքն պատմական է, թե այլանդակ խեղաթյուրումներ կարող եք հանդիպել, և դրա վրա չի կարելի հույս դնել։ Բանը նրանումն է, որ միշտ երկրաբան ես երկու խոսքով ասա, թե ինչու ջրհեղ Կոչեցյանը պիտի լիներ հատկապես Շումերի տարածքում, և պիտի Հայաստանը բարձրանա, այսինքն հայկական դերաշխարհը այդ ամեն ինչից։ Ուրեմն ոչ միայն այնտեղ այդ հալոցքը, հալոցքի հետևանքում ջրերը պիտի հեղեղեի ամբողջ այդ այսօրվա Գերմանիայի, Ֆրանսիայի ցածրադիր ամբողջ վայրերը, Իտալիայի ամբողջ այդ ցածրադիր վայրերը, միջհագետ քաղաքացիության։ Եվ եկեք
ինչպես նաև Պարսի ծոցից որ մի օր լճով մինչև այս այսօրվա Ղազախստանի Թուրքմենիայի բանի հատվածները ցածրադիր դրանց հետ գնալուց հետո առաջացան Արալի ծովը, որի արդեն գրեթե ծամադրում է, այո, այնտեղ Կարաբովազ գյուղը, այնպես Կասպից ծոցը, Ուրմիոր լիճը եւ այլն։ Դրա մասին Սողոմոն Բալյանը, մեր գեոմորֆոլոգ, շատ հետաքրքիր մի բան է գրում, որ ասում է, երբ Նաիրյան թագավորները գրավում էին Արարատյան դաշտը, նրանք չգնացին դեպի արևելք, այլ իրենց արշավանքի ուղղությունը տարան դեպի արևելք, եւ բացատրում է ինչու, ասում է, դեռևս ցամաքած այդ ջրերի հետ քաշված վայրերը չափազանց ճահճոտ էին, հերթվարկությունից առաջ դեռևս 700 ական թվականը ճահճոտ էին եւ զորքը չէր կարող անցնել այնտեղ, այսպիսի մի պատճառաբանություն է բերվում, դուք բերում, գուցե եւ դա ճշմարիտ է, ես այնքան էլ համոզված չեմ, որ դա այստեղ վիճելի վիճահարույց պահեր կա, ժամանակ կորչենք մի կես րոպե, բոլոր դեպքերում այդ հեղեղված վայրերի ջրերի հետ գնալու հետ միասին քաղաքակրթությունը քայլ առաջ էր գնում, տեսեք, եթե դուք դիտարկեք հին աշխարհի քաղաքակրթությունների աշխարհագրական տեղադիրքը, Տիգրիսի եւ Եվրատով դեպի վեր գտնվող ավելի հին քաղաքակրթություններն են, որքան իշն մենք ներքև, այնքանով ավելի նոր են։ Ես մի երկու խոսքով փոքրիկ սահմանափակեր, որովհետեւ արդեն ժամանակը վերջացել է, սիրելի ազգակցուհի, նայր, մարդիկ կան այդպիսի տիպեր, որ եթե իրենք չունեն արժանիքներ, դիմացինի արժանիքները սևացնելով իրենց բարձրացրած են կարծում, սա տխուր բան է, եւ կան այս մարդկային հավաքականություններ, որոնք եթե չունեն սեփական պատմություն, ապա ուրիշների պատմությունը աղավաղելով են զբաղվում, եւ այսօրվա դերերը աշխարհիս եւ հատկապես այդ հատվածի ամեն ինչ անում են այդ պատմությունը խեղաթյուրելու համար, դա ցավալի է, միայն թե չլինի Արարատ լեռը, չլինի Հայաստանը, չլինի հայկական լեռնաշխարը, ուր ուզում է թող լինի, միայն չլինի Հայաստան կամ հայկական լեռնաշխար, շատ ցավում եմ իրենց համար, մենք էլ անում ենք մեր գործը, ծերիներ, շնորհակալություն հայտնենք, մենք ուրեմն կհանդիպենք դեռ մի 1.5-2 ամիս հետո, երբ որ ցիկլը կգնա, իսկ մինչ այդ ծերիներ ամենայն բարի բոլորից, աստված բոլորիս հետ կհանդիպենք հաջորդ շաբաթ արդեն արբանյակային ծրագրով, օհո, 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 օհո